տեղյուն ես հաց աշխատանքները և դուք կոգտվեք բիտքոյնից։ Ես գիտեք, անկեղծ ասաց դեր կարիք ունեմ հասկանալ, ինչ է ինեզ ներկայացնում բիտքոյնը, առայժմ ոչ մի բան, որովհետև կան մարդիկ, ովքեր ասում են, ա, դա չի կարելի, դա անթույլատրելի, կան մարդիկ, ովքեր ասում են, դա ապագան է և ինչ-որ առումով, դա գիտեք, իսկապես ես կարիք ունեմ ավելի լավ հասկանալու որևէ կոնկրետ բան անել, ամեն են դեպս ինչ տեսա շատ հետաքրքիր է, ուղղակի իսկապես մենք բոլորս դա ավելի լրջորեն ընկալելու խնդիր ունենք։ Մենք ուշանում ենք, թե չենք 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 ուշանում ենք, ես կարծում եմ, որ պետք է հանդարտ վերաբերվել, մինչև ավելի մանրամասն հասկանանք, թե ինչ է իրենից ներկայացնում։ Ինձ մի հարցրեք, ես ասում եմ, ես չգիտեմ, այս բոլոր հարցերը ես կարող եմ ձեզ կարող Հունան Պողոսյանի նշանակումը վերանայելու կարիք ունեք, ապա վերանայեք, մի քանի տարի առաջ ազատությանը տված հարցազրույցի ժամանակ դուք ասել եք, որ Շանթ Հարությունյանը ձեզ տեղեկացել է, որ նա ծեծել է իրեն, սպառնացել է ընտանիքին և հայհոյել է, դա արդյոք հիմ կապակցությունը։ Շանթ Հարությունյանը ցուցմունքներ չի տվել այդ կապակցությամբ և ես կարծում եմ, որ լավ առիթ է, որ նոր քննություն տեղի ունենա և հույս ունեմ Շանթ Հարությունյանն էլ կհամագործակցի քննության հետ, որպեսզի մենք իրականությունը պարզենք, թե ինչ է ի վերջո տեղի ունեցել, իսկ ընդհանուր առմամբ այս ամեն ինչը պետք է նայել ավելի լայն քաղաքական կոնտեքստում, իսկ որ քննություն, այսօր արդեն այդ թեմայով ես խոսել եմ անկեղծ ասած մեր իրավապահ ներկայացուցիչների հետ և ասել, որ անհրաժեշտություն կա այդ իրավիճակը նորից քննության առնել, եթե դրա հնարավորությունը կա, կարծում եմ հնարավոր կլինի ստեղծել իրավական լուծումներ, որպեսզի ամբողջական և մանրամասն քննություն։ Պարոն Վարչապետ, ներդրումների հետ կապված մեկ հարց, այստեղ ասում են, որ 50 միլիարդ դոլարի ներդրում է այս պահին։ Ինչքա՞ 50 միլիարդ։ Թող ոչ ասեմ։ Բայց չէ՞ լինի 50 միլիարդ դոլար։ 50 միլիարդ ինչ։ Մարդիկ ներդրումներ չեն ուզում անել, սպասում այս կողմ Վարչապետը։ Մարդիկ ներդրումներ չեն ուզում անել, ես ասել եմ, որ քաղաքական արկախված վիճակը արկախում են որոշակի տնտեսական գործունեություն և դա ակնհայտ է, դա ես չեմ հորինել, դա տնտեսագիտության մեջ կանոն է։ Եթե դուք նկատի ունեք, այս ներդրումները նախ շատ շուտ են սկսվել, այսինքն այս ներդրումները շենքին նայեք, հեղափոխությունից շատ առաջ է շենքը սկսվել և պրոցեսները գնացել են և մենք հույս ունենք, որ ընդհանուր առմամբ տնտեսական իրավիճակը շատ ավելի կաշխուշ կլինի արտահերթ խորհրդանական ընտրություններից հետո։ Պարոն Վարչապետ, երկու կազմակերպություն 2 միլիարդ ներդրում են ցանկանում անել, որոնք կգան, որը երկաթի արտադրություն և տեքստիլի քաղաք կառուցելու համար, մոտ օրերս երբ որ խորհրդանականությունները ավարտվի, գրավիրենք, ձեր մոտ քննարկենք, իրենք պատրաստ են։ Մենք շատ շահագրգռված ենք, որ Հայաստանում ներդրումներ տեղի ունենան և իհարկե կառավարությունը իրենից կախված առավելագույնը կան։ Երբ սպասենք մեծ ներգաղթին, ինչպես ես սպասում։ Դե մեծ ներգաղթ այնպես չի, որ դա միանգամից մի շաբաթում, դա բանի ֆրանկոֆոնիայի գագաթն ժողովի նման չի, որ միանգամից մեզ թվով մարդիկ կան, դա պրոցեսա, որ պետք է սկսվի։ Կապված է արտահերթ խորհրդանականությունը։ Կարծում եմ, գիտեք ինչ, երկարատև, երկարաժամկետ տեսլականի առկայությունը միշտ էլ ամեն ինչի համար դրական է և որպեսզի մարդիկ իրենց պլանները կազմեն, ձևավորեն և կարծում եմ, դա իհարկե կարևոր է նաև այդ համատեքստում։ Ադրբեջանի նախագահը պահում է ձեր հետ ձեր բերած պայմանավորվածությունը։ Գիտեք, ընդհանուր առմամբ կարող եմ ասել, որ հայ-ադրբեջանական սահմանին և Ղարաբաղ-Ադրբեջան շփման գծում իրավիճակը աննախադեպ հանգիստ է և դա ինչ-որ առումով Դուշանբեի համաձայնությունների արդյունք։ Օպերատիվ կապի ձեր բերվեց դրանցից։ Այսինքն օպերատիվ կապի մեջ եք հիմա Ադրբեջանի ղեկավարի հետ։ Այո, ադրբեջանական կողմի հետ, ինչպես և պայմանավորվել ենք, հաստատվել է հուսալի օպերատիվ կապ
եւ կարող ենք ասել, որ փոխադարձաբար ցանկացած տեղեկատվություն կես ժամվա ընթացքում կհասնի կամ Ադրբեջանի եւ եթե նրանց կողմից լինի։ Այսինքն հրադադարի խախտման դեպքում անմիջապես դե այնպես չի, որ ամեն դեպքում տենց կապի մեջ ենք մտնում ստանդարտացիություն։ Պարոն վարչապետ, քիչ առաջ պարոն Զարուկյանը հայտարարեց, որ ինքը բիզնեսով չի զբաղվում։ Դուք նախկինում բազմիցս խոսել եք այդ մասին, կարող եք ասել, թե ինչ։ Ոչ թե բիզնեսով չեմ զբաղվում, կառավարումով չեմ զբաղվում, որը հանձնել եմ կառավարման աղջիկը։ Պարոն Զարուկյանը Հայաստանում խոշոր սեփականատեր է, դա ոչ մեկի համար գաղտնիք չէ, մնացածը արդեն իմ մեկնաբանության խնդիրը չէ։ Պարոն վարչապետ, դուք ասել եք, որ օլիգարխիան հարցում։ Օլիգարխները պետք է չլինեն, հա, ազգային ժողովում օրենսդիր գործածում։ Ես բայց նաև արդեն հայտնել եմ, որ Հայաստանում օլիգարխներ չկան։ Պարոն վարչապետ, ձեր դիմակից։ Նա դիմանում է, պարոն վարչապետ, ես ասեմ։ Всё, երեք ջան, հետևից բրծա։ Պարոն վարչապետ, ինչպես եք վերաբերվում Քոչարյանի քուսակցության ընդդիմադիր քուսակցությունը, ստեղծում եւ նշում եք, որ ընդդիմադիր դաշտում վակում կա, արդյոք համակարգիք է։ Հաստանի ցանկացած քաղաքացիներ մի հոգի չի կարող ցավոք ծրտի կամ բարեբախտաբար քուսակցություն ստեղծվի։ Քաղաքացիների միա քաղաքացիները կարող են միավորումներ ստեղծել այդ քուսակցություն։ Անդիմադիր դաշտում վակում կա, ինչպես նշում է Քոչարյան իր հարցազրույցում։ Արտահերթ խորհրդանական ընտրությունները, կարծում եմ, ամեն ինչ կդնեն իրենց տեղը։ Հիմա ընդհանրապես քաղաքական դաշտում վակում կա, բայց կարծում եմ խորհրդանական ընտրությունները հենց դրա համար են նաև, որպեսզի այդ վակումը հաղթահարեն։